Բարև ձեզ։ Քիչ անց Տեր Պսակ Քահանա Մկրտչյանը տեսակապով կմիանա մեզ եւ կպատասխանի այսօրվա հաղորդման համար առանձնացրած հարցերին։ Ինչպես են ստեղծվում հոգևոր երգերը, ինչու պատարագի ժամանակ չեն կաղոթում այլադավանների, շեղվածների դարձի համար, ինչու են երթվում ծնողների անունով, ինչ է նշանակում արյան մկրտություն, ինչ գրականություն կա առավոտյան ժամերգության մասին պատմող, եկեղեցում մկրտության ավազանն ինչու է ձախ կողմում տեղակայված։ Օրտնեցեք Տեր այր։ Աստված օրհնի։ Աշոտին հետաքրքրում է այսօր հոգևոր նոր երգեր գրվում են արդյոք, ովքեր են հեղինակում եւ նաեւ հոգևորականները կարող են երգ երաժշտություն գրել։ Խնդրեմ։ Ահա շնորհակալություն մեր ունկնդիրներին եւ ակնդիրներին հարցերի համար եւ շնորհակալություն հնարավորություն ընձեռնելու այդ հարցերին պատասխանելու։ Այո, իհարկե, ինչպես որ եկեղեցու ամբողջ գործունեության ընթացքին հոգևոր երգերը պարտադիր մասն են կազմում Աստված պաշտպան արարողությունների ու խորհուրդների, բնականաբար դրանք հեղինակել են հոգևորականները մեծամասն։ Այդ օրեր, երբ նոր ժամանակաշրջանում կան հոգևորականներ, ովքեր ստանձնել են այդպիսի առաքելություն, իհարկե ոչ միայն հոգևոր երգեր գրելու, այլ նաև ինչի՞ չէ, աշխարհիկ ստեղծագործություններ հեղինակելու։ Դրանց բառ օրինակներից մեկը Կոմիտասն է, նոր ժամանակների Կոմիտաս վարտապետը, ով ոչ միայն վերաձևակերպեց և նորովի ներկայացրեց Սուրբ Պատարագի խորհուրդը, այլ նաև բազմաթիվ ստեղծագործությունների հեղինակ է, որը օգտագործվում է, կիրառվում է եւ եկեղեցու խորհրդապաշտական արարողությունների ժամանակ եւ նաեւ աշխարհիկ կյանքում։ Այս նորօրյա ժամանակներում թերևս շատ կիրառելի է, ասենք, ուխտավորների համար մի գեղեցիկ երկա, որ կոչվում է «Ես մեղավոր մի ուխտավոր», որի հեղինակը Երջանկայի շատակ Ներսես Արքեպիսկոպոս Մոզապարյանն է եւ երաժշտության եւ բարերի։ Ուստի, այո, որևէ հանգամանք չկա խանգարող, որպեսզի հոգևորականները նաեւ հեղինակեն երաժշտություն, երգերաժշտություն եւ իրենց ավանդը ունենան մեր մշակութային կյանքում։ Այստեղ աշխարհիկների կողմից նաեւ ես ճիշտ ասած չեմ հանդիպել երգեր, որոնք աշխարհիկները հեղինակել են եւ դրանք հոգևոր կյանքում կիրառություն ունեն, բայց թերևս որևէ խանգարող հանգամանք չկա իրենց սրտի խոսքը որպես երաժշտություն կամ աղոթքը որպես երաժշտություն այսպես հեղինակելու կամ ներկայացնելու հասարակությանը։ Իհարկե, դրանք կանոնական շարականների տիպի երգեցողություն կամ ստեղծագործություններ չեն լինի, բայց ամեն դեպքում ժողովրդի մեջ կարծում թե կիրառություն ունենա։ Դա է աղոթքի ձև է, որ մարդը այդ ձևով է փորձում իր աղոթական կերպը ներկայացնել կամ իր հոգևոր պահանջմունքը բավարարել։ Ուստի որևէ խնդիր չկա։ Ճիշտ ասած, եթե անկեղծ ասեմ, ես աշխարհիկների պարագայում չեմ հանդիպել, միգուցե կան, ես տեղյակ չեմ, բայց ամեն դեպքում որևէ խնդիր կարծում եմ թե չկա իրենց ինքնարտահայտման համար, հոգևոր ինքնարտահայտման համար։ Հայ առաքելական եկեղեցին բարեկամություն է անում այլ ուսմունք ու դավանանք ունեցող քրիստոնյա եկեղեցիների հետ, հրավիրում նրանց մասնակցելու մեր եկեղեցու տարբեր արարողությունների։ Գորին հետաքրքրում է, ինչու ենք սակայն պատարագի ժամանակ նզովում նրանց, ինչու չենք աղոթում այլադավանների, շեղվածների դարձի համար։ Նախ պիտի հասկանալ, այլադավան ասածը ինչ է նշանակում։ Այլադավանությունը դա այլ դավանանքին պատկանող ուրեմն այսպես ասած ուսմունքը կրողներն են։ Այո, մեր եկեղեցին հրավիրում է եւ հրավերք է անում բոլորին մասնակցելու սրբազան արարողություններին մեծ տոների այսպես նշանակալի ծիրադարձությունների առիթով, երբ որ մեր ուբ եկեղեցում մասնավորաբար մայրաթոն սուպերշնյացնում մայր տաճարում, երբ որ պատարակ է մատուցվում, բնականաբար նաև այլ եկեղեցիների, ավանդական եկեղեցիների ներկայացուցիչներ են լինում։ Իսկ դա չի նշանակում, որ եկեղեցիների միջև
թեև իրենք տարաձայնություններ ունեն դավանաբանական կամ տիսական հարցերում, չի նշանակում, որ եկեղեցիների միջև երկխոսություն չպիտի լինի և իրենք չեն համարվում ավանդական ու Քրիստոսի ուղղափառ եկեղեցու մի մասը։ Իսկ ինչ վերաբերում է մեր հեռուստադիտողի հարցին, թե պատարագի ընթացքում մենք նզովում ենք իրենց, պիտի մի փոքր ճշտություն մտցնել այդ հարցի շուրջ, որ պատարագի ժամանակ նզովքը ընթերցվում է հավատող հանգանակից անմիջապես հետո։ Երբ որ մենք նզովում ենք այն ուսմունքները կամ այն մարդկանց, ովքեր այն կարևոր քրիստոնեական բանաձևներին դեմ են, դա Քրիստոսի ուրեմն էության և Քրիստոս որպես Աստված, այսուն փոքու հետ կապված, և նաև նրանք իսկ ձևով են եկեղեցու աստվածաբանության կամ դավանաբանության մեջ ներկայանում։ Հետևաբար ասել, որ այդ եկեղեցիները կամ այդ եկեղեցիների ներկայացուցիչները, որոնք ներկա են հրաբերքով մեր եկեղեցիներում սրբազան արարողությունների ժամանակ, այդ նզովքին արժանանում են մի քիչ կոպիտ է հնչում, իհարկե խոսքը իրենց մասին չէ, խոսքը այն ուսմունքների մասին է, որոնց դեմ դուրս եկավ ընդհանրական եկեղեցին։ Այդ անեծքի բանաձևումի վերջում հստակ տրվում է, որոնց անուծում են ընդհանրական և ուրեմն առաքելական բոլոր եկեղեցիները։ Իսկ այդ անեծքի բանաձևումը կամ այն ուսմունքները, որոնք շեղվեցին ուղղափառ եկեղեցուց, հստակ ուրեմն ամրագրված են տիեզերական ժողովների արդյունքում, հա, դրանք առաջին երեք տիեզերական ժողովներն են, որոնք մեր եկեղեցին ընդունում է, չեմ խոսում մյուս եկեղեցիների կողմից ընդունված մյուս ժողովների մասին։ Եվ այդ ժողովների ընթացքում հստակ բանաձևեր ունենք որպես քրիստոնյա, որպես ուղղափառ եկեղեցու անդամներ, որպես Քրիստոսի ուղղափառ և առաքելական եկեղեցի, ինչ դավանաբանական բանաձև ունենք, ինչին ենք հավատում և ինչպես է մեր հավատքը արտացոլվում ընդհանրապես եկեղեցու կյանքում, եկեղեցու տիսական և դավանաբանական ուրեմն պատկերացումների մեջ։ Իսկ ինչ մնում է այն հարցի երկրորդ մասին, մեր եկեղեցին արդյոք աղոտ կանում է այն շեղվածների կամ ուսմունքից, քրիստոնեական ուսմունքից կոտորվածների համար, իհարկե մենք միշտ մեր աղոտքի մեջ հիշում ենք այն մարդկանց, ովքեր ուրեմն Քրիստոսի եկեղեցու ուղղափառ վարդապետությունից շեղվել են և հույս ունենք ու հավատում ենք, որ մի օր Աստծո ողորմությամբ իրենք էլ կդառնան ճշմարիտ ուղղափառ հավատքին։ Առավել ևս, եթե խոսքը գնում է մեր եկեղեցու այն զավակների մասին կամ ընդհանրապես հայազգի այն զավակների մասին, որոնք հայ եկեղեցուն չեն հարում կամ իրենց չեն համարում հայ եկեղեցու անդամ, միևնույն է, նրանք մնում են մեր եկեղեցու հոգատության ներքո, որովհետև եկեղեցին որպես մայր խտրականություն չի դնում իր զավակների միջև և համբերատարորեն սպասում է իրենց վերադարձին դեպի հարազատ եկեղեցու գիրկը։ Աշոտին հետաքրքրում է, ճիշտ է արդյոք ինչ-որ մեկի հիմնականում ծնողների անունով երթվելը, և երբ ասում ենք Աստված վկա, արդյոք դա էլ է երթման տեսակ համարվում։ Նախ պիտի այս հարցի շուրջ անդրադարձ անենք Սուրբ Գրքին։ Հինգ տակարանի մեջ երթումը ընդունված է որպես խոսքի երաշխավորությունը, ճշմարտությունը ապահովելու երաշխավորություն։ Բայց նոր կտակարանյան ժամանակներում արդեն Քրիստոսի ավետարանի մեջ մենք տեսնում ենք, որ Քրիստոս լեռան քարոզում խոսելով նաև իբրև այլ հարցերի, խոսելով նաև երթման մասին, ասում է, որ որևէ կերպ երթում մի տվեք, որովհետև երթումը խոսքի անարժեքությունը բարձրացնելու այսպես թվացյալ պատկերավոր հնարավորություն է ստեղծում մարդկանց առաջ։ Այսինքն ասում է, որևէ կերպ մի երթեք, որովհետև ձեր խոսքը պիտի այնքան կշիր ու այնքան արժեք ունենա, որ ձեր այոն այո համարվի, իսկ ոչը ոչ։ Ավելը չարից է, այսինքն ավելը ճշմարտության, խեղաթյուրման կամ սուտը ճշմարտության տեղ ներկայացնելու հնարավորություն է տալիս երթման միջոցով։ Հետևաբար, այո, երթվելը և ծնողների անունով կլինի, և իր անունով, և ընդհանրապես, նաև ինչպես որ հարցի մեջ հնչեց Աստված վկա բերելու առումով, իհարկե սխալ է։
Մենք պիտի այնպես ապրենք, մեր խոսքը այնպեսի արժեք պիտի ունենա մեր շրջապատում, եւ մեր խոսքն ու գործը պիտի այնպես իրար հետ համարժեքորեն ճիշտ լինեն, որպեսզի երթվելու կարիք երբեւե չունենանք, այլ մեր խոսքը պիտի փաստի մեր գործերի ճշմարտությունը, եւ մեր գործերն էլ անշուշտ պիտի փաստեն մեր խոսքի ճշմարտացիությունը եւ առիթ չտան կասկածելու որևէ մեկին։ Իսկ Աստուն վկա բերելը անշուշտ սխալ է, որովհետև ինչպես որ նաև Տաստաբանյա պատվիրանի մեջ է դուրս է գալիս, որ մենք Աստծո անունը ամեն առիթով, որպեսզի մեր խոսքը, մեր գործը մարդկանց համար դարձնենք ընդունելի եւ դարձնենք ճիշտ, վկա ենք բերում Աստծուն, Աստծո անունը զուտ տեղը տալով կամ զուտ տեղը օգտագործելով։ Ինչ ասել է արյան մկրտություն, կա նման հասկացություն, Գևորգին է հետաքրքրում։ Մկրտության խորհուրդը, որ կատարվում է եկեղեցում, դա բնականաբար եկեղեցու 7 խորհուրդներից առաջին ու պարտադիրն է, բայց պատմության մեջ քրիստոնեական եկեղեցու պատմությանը ցույց տվեց, որ նաև բացի այն ավանդական մկրտության ձևից, որ մենք անում ենք եկեղեցում որպես խորհուրդ, մարտիրոսները կամ նահատակները իրենց արյան, իրենց փափագին, մեծ փափագին համարժեք նաև այդ մկրտության խորհրդով իրենց փրկությունն են գտնում։ Տեսեք, շատ ու շատ դեպքեր կան, երբ որ քրիստոնյաները նահատակվում են եւ իրենց արյան սրբելով իրենց անցած այն ճանապարհը, որ մինչեւ Քրիստոս էր, դառնում են Քրիստոսի արքայության անդամներ եւ բարեխոսներ նաեւ որպես սրբեր մեզ համար։ Պատմությունը մեր ազգի գոնե շատ է տվել այդպիսի օրինակներ, եւ նորօրյա այս պատերազմի ժամանակ, երբ որ մարդը, զինվորը կամ զինվորականը, ով իր աշխարհի կյանքում, քաղաքացիական կյանքում հնարավորություն միգուցե չի ունեցել մկրտության խորհուրդը իր վրա իրականացնելու, արյամբ այդ մեղքերը, նաև ադամական մեղքը իր նահատակության ու արյամբ սրբվում են եկեղեցու մեջ, դա ընդունված է եւ համարվում է արյամբ մկրտություն։ Ինչպես նաեւ եկեղեցու հայրերը օրինակ են բերում Քրիստոսին խաչակից ավազակի պարագան, երբ որ ավազակը իր կոստովանությամբ ու դավանությամբ եւ իր չարչարանքով խաչակից լինելով Քրիստոսին արժանացավ երկնքի արքայությունը։ Դեռ որ հիշում են, Քրիստոս ասաց. «Ճշմարիտ եմ ասում քեզ այսօր, եւ այդ ինձ էլ պիտի դրախտում լինես»։ Հետևաբար այն նահատակները, հիմնականում զինվորականները, զինվորները, ովքեր նահատակվում են պատերազմի դաշտում հանուն սրբությունների, հանուն իրենց հայրենիքի, ազգային արժեքների, եկեղեցու հավատքի, այո, իրենց արյամբ, եթե մկրտված են, չէ, մկրտվում են եւ դառնում են Քրիստոսի եկեղեցու անդամ։ Այնպես որ բոլոր ավանդական եկեղեցիները ընդունում են արյան մկրտությունը, եւ արյունը, որը որ թափվում է հանուն այն մեծագույն սրբությունների հավատի, դառնում է մաքրիչ ուժը, մաքրիչ հնարավորությունը այդ մարդուն իր մեղքերից։ Ամենայն հայոց Վազգեն առաջին կաթողիկոսի «Մեր պատարագը» գիրքը ընթերցելուց հետո Գոհարը Սուրբ Պատարագին ավելի գիտակցաբար է մասնակցում, պատարագամատույցով հեշտությամբ առաջնորդվում։ Ուզում է հասկանալ նմանատիպ ինչ գիրք խորհուրդ կտա հոգևորական առավոտյան ժամերգության մասին։ Ժամագիրք ունի, բայց հաճախ է շփոթվում, հետո առաջ ընկնում արարողությունից։ Ուրեմն առավոտյան ժամերգությունը մեր եկեղեցում է թերևս ամենահարցակներից է, որովհետև մյուս ժամերգությունները ավելի քիչ են շարականը, ոգևոր երգերը երգվում, քան առավոտյան ժամերգության մեջ։ Որպեսզի հասկանանք առավոտյան ժամերգության կառուցվածքը, պիտի փորձենք ուրեմն բաժանել մի քանի մասերի։ Առաջին ուրեմն մասը դա հարց կամ հարցի շարականն է, որը որ ներկայացվում է Սուրբ գրքում այն 3 մանկանց երգը կամ փառաբանությունը, որ Դանիելի մարգարեության մեջ հիշատակվում է, հիշում ենք, երբ որ արքան Նաբուկոդոնոսոր արքան ինքը թե շնոցի մեջ փորձեց 3 հրեա երիտասարդներին այրել, որովհետև իրենք չէին
ենթարկվել նրա հրամանին, կրապաշտության մեջ չէին մտել եւ արքան հնոցի մեջ փորձեց նրանց այրել, բայց տեսանք, որ ինչպես իրենք ուրեմն կենթանի մնացին եւ այդ փառաբանության երկի հիման վրա է, որ մենք նաեւ առաջին եւ առաջին ժամերգության մեջ առաջին շարականի սկիզբն ենք սկսում։ Անշուշտ պահոց եւ ուտիքի օրերին, կանտոնական օրերին առավոտյան ժամերգության այսպես ասած սխեման փոխվում է, որովհետեւ այնտեղ ավելանում են որոշակի շարականներ կամ ավետարանական ընթերցում, բայց հիմնականում մի քանի մասերից, երբ որ մասերը ֆիքսում են, հա, շարականների սկզբի հարցի մեծապես է, որ վերաբերում է աստվածասնին, այնտեղ ողորմյա շարականներն են, որը որի սկիզբը կամ այսպես ասած նախերգանքը սաղմոսների 50-րդ սաղմոսի խոսքերն են, ողորմի ինձ աստված կոմեց ողորմությամբ, այնուհետև գալիս է Տերը երկյունքի Տեր Տիրոջ մասին խոսքը եւ մանուկներին, հա, ուղված մանուկների կողմից ուղված այդ օրհնությունը, այդ ամեն ինչը իմանալով մենք կարող ենք կողմնորոշվել։ Իսկ գրականություն որպես այդպիսին, եւ հիշում եմ, որ 1996 թվականին Մայրաթոն Սուրբեշմիածինը հրատարակեց ժամակարգության մեկնություն այդպիսի փոքրիկ գրքույկ, որը իր մեջ բավականին ուրեմն ընդարձակ ձևով ներկայացնում է մեր ժամակարգության կամ ժամերգությունների բացատրությունները վերցրած մեր ցուն հայրերի ուրեմն գործերից։ Դրանք ուրեմն Մոսես Խորենացու մեկնության, Հովհանես Օզնացու, հա, Եսայի նշեցու, այդ մեր եկեղեցու հայրերի մեկնություններն են, որոնք տրված են ժամակարգությունների, ինչի համար է այս աղոթ կարգում, ինչի համար են երկում այս շարականն, ինչի համար է սաղմոսը ընթերցվում, ավետարանը ինչի է այս պահին ընթերցվում, մեզ որ մեր հեռուստադիտողին, որ պիտի տա այդ գրքույկը, եթե հնարավոր է գտնել և դրանով առաջնորդել, բավականին հանգամանալեն մեր եկեղեցու հայրերը ներկայացնում են ժամերգությունների մեկնությունը, ժամերգությունների բացատրությունը, այսպես էլ ոչ մեր ժամակարգության մեկնություն և բավականին այսպես ընդարձակ ու հանրամատչելի ձևով բոլորին հասկանալի լեզվով բացատրվում է ժամերգությունների իմաստը և դրանց կարևորությունը։ Եվ ընթերցեմ Աշոտի հարցը, որով եզրափակ ենք այսօրվա հաղորդումը. Մկրտության ավազան ինչու է հենց ձախ կողմում գտնվում։ Եթե մենք մտնում ենք եկեղեցի արևմտյան դռան կողմից, մեզ համար եկեղեցուն կողմնորոշվում ենք մեր, այսպես ասած, աջ ձախով։ Այսինքն մեզ համար ձախը եկեղեցու մեջ համարում ենք ձախ, բայց իրականության մեջ կողմնորոշվելը եկեղեցու, այսպես ասած, աշխարհագրական դիրքերը սկսվում է Սուրբ Սեղանից։ Այսինքն, եթե կանգնում ենք մեջքով Սուրբ Սեղանին կամ խորանի մոտ, մեր աչը արդեն նշված ձախ կողմն են գնում։ Եկեղեցու ավազանը, որը որ եկեղեցում, հայ եկեղեցում միշտ աշխարհ եւ քարից է պատրաստված, գտնվում է ոչ թե ձախ կողմ, այլ եկեղեցու հյուսիսային պատին ավելի մոտ ավանդատանը։ Իսկ գիտենք, որ եկեղեցու մեջ ամեն նաեւ աշխարհագրական դիրք ունի իր ուրույն խորհուրդը։ Մեր Սուրբ Սեղանները եկեղեցում եւ խորանը միշտ արևելյան կողմում է կառուցվում, որ խորհրդանշում է Քրիստոսի երկրորդ գալստի այն դրվագը, երբ որ Քրիստոս ինքն է ասում, ահա ինչպես արևն է ծածում, ինչպես որ երկնքում արևն է բարձրանում, այնպես էլ կլինի մարդու որդու գալստը, այսինքն արևի կյանքի, դևի կյանքը ուղված մեր հայացքը ունենալու այդ հնարավորությունն է արևելյան կողմը, իսկ հյուսիսային կողմը, որ ինչպես ասացի, Խորանի համեմատ աջ կողմն է գնում, խորհրդանշում է արքայության այն զավակներին, ովքեր հենց ավետարանի մեջ Քրիստոսը նրանց կոչում է, ասում է կբաժանի եւ կդարձնի իրենց, իր կկանոնեսնի իրենց աջ կողմ, իր աջ կողմում, ասելով եկեք բոլորդ, որովհետև պիտի բայելենք այն արքայությունը, որ պատրաստված է ձեզ համար։ Եկեղեցու ավազանը համարվում է այն արգանդը, որից մենք բոլորս ծնվում ենք, եւ մենք դրանով դառնում ենք Քրիստոսի եկեղեցու եւ Քրիստոսի արքայության անդամներ։ Հետևաբար
նաև ծնունդը եկեղեցու այնում մասում է գտնվում, ծննդյան ավազան այն մասում է գտնվում, որը որ Քրիստոսի աջակողմյան կողմն է։ Շնորհակալ եմ Տեր Այր հարցու պատասխանին մասնակցելու համար։ Տեր Պսակ Քահանա Մկրտչյաններ տեսակապով պատասխանում մեր օգտատերերի հարցերին։ Մինչ հաջորդ շաբաթ, հաջողություն։